Առաջինեյեմ գրում է. Բաքվում ռազմական շքերթի ժամանակ Էրդողանի ելույթում Էնվերի և Կովկասյան Իսլամական բանակի հիշատակումը, որ ստեղծվել էր մեկ դար առաջ հենց Էնվերի հրամանով, փորձագետները դիտարկում են սպառնալիք ոչ միայն Երևանի, այլ նաև Մոսկվայի հասցեին։ Բանն այն է, որ Էնվերի ստեղծած Կովկասյան Իսլամական բանակը 1918 թվականին եղել է ընդհուպ Մախաչկալայում, այն ինչպես հայտնի է այժմ Ռուսաստանի Դաշնության մաս կազմող Դաղստանի մայրաքաղաքն է։ Իհարկե, ներկայումս այնտեղ Կովկասի Իսլամական բանակ չկա, իսկ Պուտին Արցախի դեմ պատերազմից գորանց Դաղստանի ղեկավար նշանակեց ռուսական բանակի լեզգին գեներալ Մելիքովին, բայց Էրդողանի ելույթում ակնարկը թերևս բավականին թափանցիկ է։ Առավել ևս, որ Դաղստանում Իսլամական բանակը այսօր ունի թերևս այլ, այսպես ասած, ծայրահեղական ահաբեկչական բջիջների տեսք։ Միջդեռ ծայրահեղ Իսլամական բջիջների աշխուժացման փաստը շաբաթներ առաջ արձանագրել են Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների ղեկավարները։ Այն, որ Էրդողանի թիրախը Հյուսիսային Կովկասն է կամ Հյուսիսային Կովկասը Էրդողանի թիրախներից մեկն է, թերևս կասկած չկա։ Մյուս կողմից պետք է խիստ ուշադրության արժանացնել մեկ այլ հանգամանք. շքերթի ժամանակ Զանգեզուրի հիշատակումը, հայերին դաստալու Էրդողանյան ցինիզմը։ Սա նոր ռետորաբանություն չէ, միևնույն ժամանակ, սակայն դատելով մի շարք իրողություններից, այն տալիս է տարբեր դիտանկյունից արվող եզրահանգումների տեղիք։ Մասնավորապես Էրդողանի հիշատակումները կարող են դիտվել թե Մոսկվային ուղված սպառնալիք, թե նաև այլ դիտանկյունից։ Առաջարկ, այսպես ասած, ռեգիոնն արդար կիսելու այն տրամաբանության շրջանակում, որի մասին օրերս խոսել էր Չավուշօղլուն։ Պետք չէ բոլորովին բացառել այն, որ Էրդողանը իր խոսքերով ակնարկում է գուցե խմորվող գաղափարի մասին, որով Ռուսաստանին կառաջարկեն փոխանակում։ Իհարկե, արդարաբար Մոսկվան կհամաձայնի Զանգեզուրի նկատմամբ թուրքական հավակնությանը, թուրքերը դրա դիմաց կհրաժարվեն Հյուսիսկովկասյան ուղղության նկատմամբ որևէ հավակնությունից և կհամաձայնեն Արցախից Դաղստան ռուսական ուղիղ կապ ձևավորելուն։ Բնականաբար այդ ամենը կարվի որևէ պատերազմի միջոցով, ինչպես ցույց է տալիս հարյուրամյա փորձը։ Ի վերջո, ռազմավարական իմաստով այդ փոխանակումը Թուրքիայի և Ռուսաստանի համար կարող է մոտ լինել գրեթե կատարյալ հայկական պետականության համար լիակատար աղետով։ Միևնույն ժամանակ, իհարկե, քիչ հավանական է, որ Ռուսաստանն ունենա թուրքական այդօրինակ առաջարկ դիտարկելու միամտություն, վստահելով Թուրքիային ու Էրդողանին։ Ի վերջո, նրանց միջև պայմանավորվածությունները բոլորովին վստահության հիմքի վրա չեն, այլ կայանում են միայն այն կետերում, երբ երկուստեք համոզում են, որ դիմակայությունն այլևս սպառնում է երկուստեք տապալումներով և ինքնավոչնչացումներով։ Լրագիրեյեմ գրում է. Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցությունը զբաղվել է Արցախի անկախության ճանաչման բանաձևի մշակման հարցով։ Դա գաղտնի գործընթաց է եղել, սակայն այս պահին նպատակահարմար չէ այն իրականացնելը։ Դրա մեջ կա նաև այդ հարցը, որ անընդհատ ասվում է. Արցախն ինչու չեք ճանաչում, ինչ սահմաներում, ինչ ձևով։ Այսինքն, եթե քաղաքական միավորը պատասխանատու միավոր է, ինքը պատասխանատվություն է կրում երկրի ճակատագրի այս պահին եղած իրավիճակի հետ կապված։ Մենք չենք կարող քայլեր անել, որոնք կվտանգեն որևէ մեկի կյանքը կամ որևէ պրոցես։ Հայտարարել է Լուսավոր Հայաստան խմբակցությունը ղեկավար Էդմոն Մարուկյանը, ավելացնելով, որ կոնսուլտացիաներ են եղել համապատասխան մարմինների հետ։ Ում կյանքն ու ինչ պրոցես կարող է վտանգել Արցախի ճանաչումը։ Հիմա որքան հայտնի է, կամ եկ պրոցես Արցախի օկուպացիան ու հայաթափումը, Հայաստանի ինքնիշխանության վերացումը, եթե իհարկե այս օրերին ներքաղաքական խեղկատակությունն էլ համարենք պրոցես։ Ըստ այդմ ստացվում է Արցախի ճանաչումը խանգարելու է օկուպացիային ու հայաթափությանը եւ ներքաղաքական խեղկատակությանը։ Այն որ մեկը մյուսի օկնական շարունակությունն են, կասկած չկա։ Ում է այդ դեպքում խանգարելու Արցախի ճանաչումը, Պուտինին ու Թուրքերին, որոնք երակողմ համաձայնության շահառուներն են, եւ ներքին կրկեսի մասնակիցներին։ Արցախի ճանաչման եւ կարգավիճակի որոշման անհրաժեշտության վերաբերյալ Ֆրանսիայի, Բելգիայի, Նիդերլանդների խորհրդարաներում ընդունված բանաձևերը սուր քննադատության ենթարկվեցին Մոսկվայում ու Թուրքերի կողմից։ Դրանց արժեքն ամեն կերպ նսեմացվեց հայկական քաղաքական դասի ու մեդիայի գերակշիռ մասի կողմից։ Դատելով ներքին փոխադարձ ռետորաբանությունից ու մերկացումներից, ինչպես նաեւ Մոսկվայի նորը մի քանի անգամ հղվող երախտագիտությունից ու երակողմ համաձայնությունն ավելի լավ կատարելու խոստումներից, բոլորը նույն պլանի մեջ են, պարզապես մասնաբաժիների կռիվ է գնում։ Ժողովուրդերթը գրում է. Ժողովուրդ օրաթերթը տեղեկացել է, որ Արցախում եղած պատերազմի 44 օրերին ազգային ժողովի պետը իրավական հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը, երբ Մոսկվա է մեկնել, ռուսական կողմից դժգոհություններ է ստացել ազգային ժողովի Միքայել խմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանի վերաբերյալ։ Բանն այն է, որ ԵՀԿ խորհրդարանական վեհաժողովի նիստերից մեկի ժամանակ վերջինս ոչ միայն անգլերեն լեզվով է ելույթ ունեցել, այլ նաև ռուսական պատվիրակության ներկայացուցիչների հետ անգլերեն լեզվով է հաղորդակցվել, որն էլ դժգոհությունների պատճառ է դարձել, թե ինչու է Կովկասի
Դոնբասի բնակիչ իրենց ռազմավարական գործընկերը ռուսերենի փոխարեն այլ լեզվով խոսում։ Ռուսական կողմը պատերազմի օրերին Վարդանյանին փակուղում է դրել, թե ինչու են իրենց օգնություն պահանջում, բայց այլ վերաբերմունք ցույց տալիս օտարատյաներում։ Վլադիմիր Վարդանյանը ռուսական կողմի դժգոհության մասին հարցը բարձրացնել է Միքայել Խմբակցյանի ստերից մեկի ժամանակ, որին ներկա է եղել հենց Հայկ Կոնջորյանը։ Վերջինս էլ շտապել է արդարանալ, թե միայն ելույթն է եղել անգլերենով և ռուսական կողմի դժգոհությունն էլ արդարացի չէ։ Այս միջադեպի ու դժգոհության շուրջ երեք ժողովուրդ օրաթերթը փորձել է մեկնաբանություն ստանալ ազգային ժողովի պետաիրավական հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանից, սակայն վերջինս ասել է, թե նման միջադեպ չի հիշում։ Ժամանակթերթը գրում է. Նախորդային փաստաբաների պալատի 500 փաստաբաներ հանդես էին եկել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով հայտարարությամբ։ Թեև փաստաբաների պալատը հանդիսանում է ապակաղաքական անկախ կառույց, սակայն պալատի նախագահը նրանից կախված խորհրդի անդամները այս օրերին չեն խորշում քաղաքական հայտարարություններ անելուց։ Թերթի խմբագրություն զանգահարած փաստաբաներից մեկը պատմել է, որ Արա Զոհրաբյանը անձամբ է զանգահարում փաստաբաներին և խնդրում պահանջում միանալ վարչապետի հրաժարականի հայտարարությանը։ Թերթին զանգահարած փաստաբանն ասել է, որ ինքը հրաժարվել է ստորագրել այդ հայտարարությունը և պալատին հիշեցրել է, որ այդ կառույցը ապակաղաքական մարմին է։ Ժողովուրդը գրում է. Ազգային ժողովի Միքայել Խմբակցյունը հայտնվել է ոչ նախանձելի վիճակում։ Երեք խմբակցյունը բախվել է մի իրավիճակի, երբ տարական աշխատանքային քվեարկություն չկազմակերպելու պատճառով Կարեն Արուստամյանը չընտրվեց հաշվեքննիչ պալատի անդամի պաշտոնում։ Նա այն թեկնածուն էր, որին մոտ 2 տարի իշխող թիմը փնտրում էր, վերջապես գտավ կիրթ գրագետ պրոֆեսիոնալ պետական ծառայողի, որը համապատասխանում էր հաշվեքննիչ պալատի թեկնածուի բոլոր պահանջներին, նա չընտրվեց ընդամենը 1 ձայնի պատճառով։ Քվեարկությանը մասնակցել էր 84 պատգամավոր, անվավեր էր ճանաչվել 2 քվեաթերթիկ։ Ձայները բաշխվել էին հետևյալ կերպ՝ 79 կողմ և 3 դեմ։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը հայտնել է, որ ըստ այդմ որոշումը չի ընդունվել, անդրաժեշտ էր նվազագույնը 80 կողմ ձայն։ Եվ այս իրավիճակի պատասխանատուն իրականում հենց իշխող խմբակցությունն է, քանի որ նրանք համ առաջադրել էին Արուստամյանին, համ էլ չկարողացան 85 հոգքանոց խմբակցությունով 80 կողմ ձայն ապահովել։ Մինչդեռ նրանք պարտավոր էին պատշաճ կազմակերպել քվեարկությունը անլուրջ տպավորություն չթողնելու համար։ Եվ չի բացառվում, որ նույն տարական անկազմակերպած պատճառով առաջիկայում ևս խմբակցությունը նման խնդիրների բախվի։ Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի նախագահի և դատավորների թեկնածուները երեք հրաժարվել են գալ խորհրդարան, մտավախությամբ, որ իրենց